մաքսաձեռցում իրականացվող, այսինքն տնտեսվարող սուբյեկտը կամ դրա ներկայացուցիչը կարող է իմ գնահատմամբ խիստ հայեցողությամբ մաքսային մարմնի ենթարկվի վարչական ձերբակալության, որտեվ գործունեությանը խոչընդոտել եւ այլն եւ այլն, այսինքն այդ բոլոր այնքան անորոշ ձևակերպումները, որ ցանկացած պահի ով դուրը չգա մաքսային մարմնի, այսպես ասած, ինքը կարա ենթարկվի վարչական ձերբակալության։ Հիմա հարց, օբյեկտիվ հարց առաջանում, այսինքն ինչա, մաքսաձերծողները դարել են ագրեսիվ արդեն, այսինքն այս մինչև այս պահը առանց այս ուրեմն գործառույթի լիազորության հնարավորության հնարավոր էր կազմակերպել, որտեղ ես չեմ լսել էլի տենց ինչ-որ ագրեսիվության աճ կամ մարդիկ տենց մտնեն չարություններ անեն, չթողնեն մաքսավոր աշխատի։ Հիմա եթե դուք ունեք վիճակագրություն, որը տենց ահագնացել այդ դեպքերը, հարց չկա, այսինքն քննարկենք, հասկանանք, սա մեկ, երկրորդը հա, որ ասենք բերելա հասցրել մի վիճակի, որ այդ պետք է անպայման ձերբակալենք, տանենք մարդուն, հետո սկսենք մաքսաձերծել։ Եվ երկրորդ կարևոր հարցը այստեղ նաև այն է, որ ի վերջո համարժեքությունը անհրաժեշտ, եթե կարգավորում եմ հավասարակշռված, բայց լավ, այդ դեպքում եթե մաքսային ծառայողներ, որտեղ մաքսային ծառայողներ կարա, չէ՞, որոշակի խնդիրներ հարուցի, որը դառնա դրան, այսինքն ի՞նչ եք բա առաջարկում այդ իմաստով, որտեղ երկու կողմ են ցանկ դրամաբանությունը, հարաբերությունների երկու կողմ, եթե այստեղ դուք որակական նոր խստացում եք բերում, նոր ես մի կողմի համար հնարավորություն, բայց մի կողմի համար սաստող կամ ավելի կարգապահ աշխատանքի արդյունավետ աշխատանք ինչ է, կամ թե մտածում եք, որ մաքսավորը ապա ինքը ամեն ինչ կարա անի եւ ինքինչ անի ճիշտ կանի, իսկ եթե քաղաքացիա կամ տնտեսվարող, ապա ինչ էլ անի սխալ կանի եւ իրան կարելի է նաեւ բացի դուգանելուց, բացի ֆինանսական հետևանքներից կարելի է բռնել, ձերբակալել, տանել եւ ասել, որ այսպես ենք մենք ուզում, որտեղ այդքան հայեցողություն եք տալիս մաքսային մարմնին։